Գործընկերներ, մեր գործընկերներն են Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնը, որտեղ ես ու իմ կոլեգաները կապահովենք ձեր առողջության պահպանումն ու վերականգնում աշխարհի լավագույն սարքավորումներով։ Մեր գործընկերն է IMAS կենտրոնը, որտեղ միակը Հայաստանում եւ տարածաշրջանում իդեպ ռոբոտացված վիրահատանի օգնությամբ կվերականգնեն ձեր կորցրած մազածածկույթը ժամերի ընթացքում տարածիորեն եւ իհարկե մեր գործընկերն է Bonfarm ընկերությունը իր non-stress միջոցով, որը կհանգստացնի ձեր նյարդային համակարգը ձերբերելու համար կարող եք զանգալ նշված հեռախոսամարով։ Եվ այսպես հարգելի հեռուստատեսողներ, սկսում ենք հաղորդումը, սկսում ենք տեսանյութից, խոսում ենք Լնդաբորբի մասին, գնացինք։ Լնդաբորբը լնդերի մակերեսային բորբոքումն է։ Ըստ վիճակագրության, այս հիվանդությունը հանդիպում է բնակչության 2/3-ի մոտ։ Հիվանդությունը նախնական փուլում կարող է անախտանիշ ընթանալ։ Առաջին ախտանիշները, որոնք նկատելի են լինում, լնդերի արյունահոսությունն ու բերանում տհաճ հոտի առկայությունն է։ Բերանի խորոչում կարելի է տեսնել լնդերի լորձաթաղանթի կարմրություն և այտուց։ Հիպերտրոֆիկ լնդաբորբի դեպքում լինդը կարող է չափերով մեծանալ և գերաճել, հիպերտրոֆացվել։ Որոշ դեպքերում լինդը կարող է նույնիսկ փակել ատամների մակերեսի կեսը և կեսից ավելին։ Լնդերը կարող են բորբոքվել նաև վարակիչ հիվանդությունների առկայության դեպքում։ Օրգանիզմ թափանցած և այլ օրգան համակարգում տեղակայված վարակները երբեմն դրսևորվում են նաև լնդերի վրա։ Եվ այսպես հարգելի հեռուստատեսողներ, շարունակում ենք հաղորդումը և իմ առաջին հյուրը Սոնատո ստոմատոլոգիական կենտրոնի ընտանեկան ստոմատոլոգ էսթետ Սոնա Փապազյանն է, ողջույն բժշկուհին։ Մենք խոսում ենք այսօր Լնդաբորբի, նույն ինքը գինգիվիտի մասին, փորձում ենք հասկանալ ինչ է իրենց ներկայացնում, եկեք փորձենք ինչ է իրեն, մոտավորապես սկսենք սահմանումից, հետո արդեն բացատրենք պատճառները և իհարկե բուժման մեթոդները։ Շատ լավ։ Լնդաբորբը, կամ ինչպես նշեցի, գինգիվիտը իրանից ներկայացնում է լնդային հյուսվածքի ախտահարում։ Եկեք փորձենք նկարի միջոցով հասկանալ, թե ինչով է նորման տարբերվում լնդաբորբից։ Ինչպես տեսնում եք, առաջին նկարում նորմալ վիճակ է, երբ որ ատամնային հյուսվածքը նորմալ վիճակում է, գույնը նորմալ է, այսինքն բաց վարդագույն է, եթե բնականից տեսնենք, կտեսնենք, որ նաև փայլ ունի, խոնավ է։ Իսկ երկրորդ նկարում մենք արդեն տեսնում ենք գինգիվիտ, այսինքն լնդաբորբ։ Ինչով է երկրորդ նկարը տարբերվում վերջին նկարից։ Եթե նկատում եք, Վահե ջան, այնտեղ կա մի հատ գործիք, որի վրա կա գծանշումներ։ Դա կարելի է ասել, որ պարադոնտոլոգիական կանոն է, որը որ մեր դեպքում սա է լինելու, որի միջոցով բժիշկը կարողանում է չափել և հասկանալ, լնդագրպանիկը ճիշտ չափի է, թե ոչ։ Եթե լնդագրպանիկը արդեն ավելի մեծ է և կախված է նաև միլիմետրի տարբերությունից, կարող է արդեն խոսքը գնում է ոչ միայն գինգիվիտի, այլ նաև լուրջ պարադոնտոլոգիական այլ խնդիրների մասին, ինչպիսինը վերջին նկարն է, որը արդեն գինգիվիտը չէ։ Ես ուզում եմ այսպեսի հարց տամ, այ ես հիմա ուզում եմ գնամ, կանգնեմ հայելու առջև ու փորձեմ ուսումնասիրել իմ լնդերը, ես ինչ-որ բան կարող եմ տեսնել, թե պարտադիր պիտի գամ ստամատոլոգի։ Իհարկե դուք ինքներդ էլ կարող եք, բայց ցավոք սրտի միշտ չի, որ պացիենտները իմանում են, որ հաստատ չեմ կարող։ Իհարկե կանոնը օգտագործում է բժիշկը, իսկ ինչ կարող է տեսնել պացիենտը։ Պացիենտը տեսնում է, որ օրինակ իր լնդային հյուսվածքը կարմիր է, ավելի մուք է այս դեպքում, քան պետք է լիներ, այսինքն բաց վարդագույնից գույնով տարբերվում է։ Ես անգամ կարող եմ ենթադրել դեպք, երբ կարող է անգամ ձեր տալուց կամ ատամները մաքրելիս արյուն լինի։ Իդեպ դա արդյոք պրոբլեմ է, թե ոչ։ Ես երբ որ փոքր ինձ հիշում եմ, ասում են, այ պետք է այնպես լավ լվանաս ատամներդ, որ ասենց արյուն գա։ Իհարկե ցանկալի չէ արնահոսել, որպեսզի լնդերը արնահոսեն, բայց եթե 1-2 անգամ դուք լվանում եք ատամները ու ինչ-որ տեղից արյուն է գալիս, դա չի նշանակում, որ դուք ունեք գինգիվիտ։ Խոսքը գնում է այն դեպքի մասին, երբ անգամ թույլ հպումից մենք տեսնում ենք, որ լնդերը արնահոսում են։ Դա կարող է լինել հասարակ, իհարկե արնահոսություններն էլ ունեն իրենց կարգերը և տարբեր են, երբ լվանալուց է ընդամենը արյուն գալիս կամ 4 սնունդ օգտագործելուց կամ ընդհանրապես սննդի հետ կապված չունի արնահոսությունը։ Դա իհարկե բժշկին է ավելի շատ հարկավոր, բայց որպես գանգատ դուք շատ ճիշտ եք, որ պացիենտները գալիս ասում են, բժիշկ ջան, լնդերիցս արյուն է գալիս։ Եվ երկրորդ բանը, որ շատ հաճախ հնչում է, բժիշկ ջան, բերանիցս վատ հոտ գալիս։
Այո, վատ հոտի հիմնական պատճառը գինգիվիտն է, ստոմատոլոգիական առումով։ Հենց լնդի բորբոքում։ Այո, կարող է լինել նաև պարադոնտիտ, այսինքն շուրջատամնային հյուսվածքների բորբոքում, կարող է լինել փչացած ատամը, իսկ ոչ ստոմատոլոգիական, իհարկե կարող է լինել ստամոք սաղիքային տրակտի որևիցե խնդիր։ Այո, շատ է լինում, չէ՞, պացիենտը ասում է, ես գնացել եմ ստոմատոլոգի մոտ, ամեն ինչ ստուգել եմ, բայց միևնույն է, հաճոտը հատկապես առավոտյան ժամերին, ասում առաջին բանը պետք է ուղարկես արդեն գաստրոէնտերոլոգի մոտ։ Այո, եթե ատամնաբուժական խնդիր չկա, կամ անգամ լինում է, որ լինում է խնդիրը, գրեթե գոյություն չունի տենց Հայաստանում պացիենտը, որ կարգապահ ամեն կես տարին մեկ գնում է իր լնդերը ուսումնասիրելու, ատամնաքարերը հեռացնելու, եւ իհարկե պարտադիր չէ, որ միայն քարերից լինի, մենք քարերը հեռացնում ենք, հիգենան ապահովում ենք, փչացած ատամները բուժում ենք, բայց գանգատը շարունակում է, արդեն ճիշտ է, դիմում են գաստրոէնտերոլոգի։ Դուք ասեցիք քարեր, ես տեսնում եմ, այստեղ մենք քարեր ունենք, ինչ կասենք քարերին։ Ինչպես տեսնում եք, քարերը մի քանի գույն կարող են լինել, կարող են լինել թե դեղնոտ, ավելին ասեմ, կարող են լինել կանաչավուն, կարող են լինել սպիտակ, սև, իհարկե կանաչը իր պատմությունը ունի, որը հիմնականում սնկային ախտահարման հետ է կապված։ Տեսեք, առաջի պահին ուզում եի գլխին գնել, ինչու են կանաչ սնկային։ Այո, բերանի խորոճում սնկային ախտահարում։ Այո, կարող է շատ հազվադեպ է լինում, բայց պատահում է, ես ինքս ունեցել եմ նմանատիպ պացիենտներ։ Կապ չունի քարը ինչ գույնի է, քարը կա, պետք է հեռացնել, որովհետև քարը իր ներկայությամբ խանգարում է, որպեսզի ատամնային հյուսվածքը լինի ճիշտ վիճակում։ Այսինքն, այստեղ մենք տեսնում ենք ատամը, որտեղ ճիշտ հատվածում պետք է հպվի լինդը եւ մի քիչ ներքև արդեն ալվեոլար ոսկրը։ Երբ որ քարը հայտնվում է սխալ դիրքում, այսինքն թե ատամի պսակային հատվածում, թե հենց այդ կպման հատվածում, պատճառ է հանդիսանում, որ առաջին հերթին լինդը բորբոքվի, եւ եթե բուժումը ժամանակին չի իրականացվում եւ խանգարվում է այդ հպման հատվածը, որը շատ կարեւոր դեր է կատարում, արդեն խնդիրը գնալով խորանալով, մենք տեսնում ենք վերջին նկարի դեպքը։ Եթե համեմատենք վերջինը մեջտեղի նկարի հետ, տեսնում ենք, որ ոսկրային հյուսվածքը բավականին իջած է։ Այո, նման դեպքերում հիմնական հենց հատվածը հենց սա է լինում, չէ՞, այսպես։ Կարող է լինել թե վերլնդային հատվածում քարերը, պացիենտները դրանք կարող են տեսնել, բայց ավելի հաճախ լինում է ստորլնդային, որը պացիենտը չի տեսնում։ Դրա համար, երբ որ դու գնում ես ստոմատոլոգի մոտ, զգում ես, որ ինչ որ միտեղ խրվեց, գնաց ու ներքևից սկսում է հանել։ Նորմալ չպետք է այդ հասկանում ես, որ դա դու չես էլ տեսել։ Հա, չեք է տեսնի, ճիշտ է։ Իհարկե կան հատվածներ բերանի խորոչում, որոնք ավելի շատ են հակված, որ քարերը կուտակվեն։ Դա հիմնականում այն հատվածներն են, որտեղ թքագեղձերը, ծորանները բացվում են։ Եթե ավելի շատ խորանանք անատոմիայում, դա հիմնականում ստորին ծնոտի կտրիչների հետևի հատվածն է, այսինքն լեզվային, եւ վերին ծամիջ ատամների հատվածը թշային կողմից։ Իհարկե դա պարտադիր չէ, որ մնացած ատամների հատվածում չլինի։ Ինչպես դուք սկզբում նշեցիք, կարող է գինգիվիտը մի քանի տեսակի լինել։ Մենք հիմա որ խոսում ենք, դա ավելի շատ խոսում ենք բորբոքային գինգիվիտի մասին։ Իհարկե գոյություն ունի գինգիվիտի այլ տեսակներ, օրինակ խոցային գինգիվիտը կամ հիպերտրոֆիկ գինգիվիտը, որոնց ժամանակ բուժումը մի փոքր տարբերվում է։ Օրինակ, եթե խոսքը գնում է հիպերտրոֆիկ գինգիվիտի մասին, ավելի շատ, այո, շատ ճիշտ եք, ավելի շատ դիտվում է այն մարդկանց մոտ, ովքեր ունեն հորմոնալ դիսբալանս։ Այսինքն հասկանում ենք, որ դա կարող են լինել հղիները, կարող են լինել դեռահասները եւ այն անձին, ովքեր ստանում են հորմոնային դեղորայքներ։ Շատ հաճախ հանդիպում են էպիլեպսիկ նոպաներ ունեցող բալիկների կամ մեծասակների մոտ, ովքեր հատուկ դեղորայք են ընդունում։ Իհարկե, եթե դեղորայքով է պայմանավորված եւ դեղորայքը հարկավոր է, մենք իրավունք ունենք դեղորայքը հանել իր բուժման պլանից։ Բայց մնացած դեպքերում, օրինակ հղիների դեպքերում, մենք ասում ենք, հանգիստ ենք մնում, եթե դա ցավ չի պատճառում, ատամնաքարեր չկան, լինում է, որ հղի է, այո, ունի եւ հիպերտրոֆիկ գինգիվիտ, եւ բորբոքային։ Եթե բորբոքային է, մենք անում ենք ամեն ինչ, ինչը կարելի է, մինչև հղիությունը, եթե հնարավոր է, ընթացքում միայն գինեկոլոգի հետ զրուցելուց հետո, եւ հեռացնում ենք քարերը։ Լավ, քարերը հեռացնել այսօր ինչպես է արվում, որովհետև էլի կան տարբեր միջոցներ, ժամանակին դա շատ ավելի տհաճեր ու ցավոտ, հիմա շատ ավելի պարզ։ Ինչն է գաղտնիքը։ Հիմնականում գաղտնիքը այդ ավելի պարզ եւ արագ լինելու սարքավորումների նորացված լինելն են։ Հիմնականում ես սիրում եմ օգտագործել օրինակ ուլտրաձայնային սարքեր։ Այո, ձայնը կարող է մի քիչ տհաճ է, բայց լավ սարքի դեպքում բժիշկը արդեն սովորել է, ես մեկ-մեկ չեմ զգում այդ ձայնը, բայց պացիենտները, այո, գանգատվում են տհաճ ձայնից, բայց եթե սարքը լավն է, այդ ձայնը շատ կարճ է տևում։ Ինչ ենք անում, պատկերացնենք, սա այդ սարքն է, մենք ստիպում ենք, որ քարը ատամից պոկվի։
Առանց վնասելու ատամնային հյուսվածքը եւ կախված նրանից թե որտեղ է։ Իդեպ ինստումենտը ամենաշատ տրվող հարցն է, չէ՞, որ եթե փոկում եք բա ատամները վնասվում է, չէ՞։ Շատ, այո, ճիշտ եք, արդյոք ատամը վնասվում է։ Ցավոք սրտի մարդիկ նմանատիպ հարցեր ավելի շատ տալիս են բժշկի, ավելի շատ կասկածում են բժշկի քայլերի մեջ, քան գիտեմ, որ իրանք ավելի շատ են վնասում։ Օրինակ այն, որ մանավանդ Հայաստանում շատ տարածված է սուրճը պետք է տաք խմել, ուտելիքը օրինակ պահպաղակը պետք է լավ սառը լինի, իսկ դա համար մեկ պրոբլեմն է մեր էմալի համար։ Էնպես որ եթե դուք սուրճ խմելու եք, մեկա տաք, պահպաղակ ուտելու եք սառը, այն ինչ որ մենք անում ենք, չի վնասելու ձեզ հաստատ։ Ավելի քիչ է։ Այո, քարերը հեռացնում ենք, նշանակում ենք ճիշտ բուժում, տվյալ դեպքում սկսում ենք փոքր քայլերից։ Միանգամից պետք չէ ուղարկել լաբորատորիա, քսուկների հետևից, պետք չէ բարդացնել պացիենտի բուժումը։ Քարերի առկայությունը անխուսափելի է իրականում, թե դա վատ խնամքի հետևանք է։ Ես կարող եմ իդեալական խնամք անել եւ քարեր չունենալ, թե ինչքան էլ ուզում է ես օրը երկու անգամ մաքրեմ թելով, խոզանակով, ամենջով, միևնույնն է ես ունենալ քարեր։ Դուք շատ ճիշտ եք, կարող է եւ հիգիենան պատճառ լինել քարերի առաջացմանը։ Ունեմ շատ լավ պացիենտներ, ովքեր իդեալական ապահովում են հիգիենան, բայց ունեն քարեր, որովհետեւ վերլնդային քարերը համարվում են թքային տիպի քարեր, իսկ ստոլնդայինը լնդային հեղուկի տիպի, այսինքն նրանք առաջանում են թքից եւ լնդային հեղուկից։ Այսինքն ինչ էլ անես, միևնույն է առաջանում։ Եթե թքի կազմը այնպիսին է, որ քարկ առաջանում է, դուք ինչքան էլ լավ հիգիենա անեք, դուք չեք կարողանա քարերը պատշաճ հեռացնել։ Դրա համար պարզապես պետք է 6 ամիսը 1 կամ եթե ձեզ մոտ ավելի հաճախ են առաջանում, 3-ից 4 գոնե ամիսը 1 գնալ պրոֆ հիգիենայի։ Կան ինչ-որ հեղուկներ, ինչ-որ միջոցներ, որ դուք խորհուրդ եք տալիս, բացի սովորական ատամի մածուկից, բացի թելից, նաև օգտագործել այն մարդկանց, որոնք ունեն որբոքումներ լնդային հիվանդի։ Իհարկե գոյություն ունի, բայց ոչ մի հեղուկ, ոչ մի սարկ չի օգնի ձեզ, եթե դուք ունենաք շարնակեն ձեր բերանում մնալ քարերը։ Հետևաբար առաջին քայլն է քարերի հեռացում, եթե անգամ հարկավոր է խորը մաքրում, դա տհաճը մի փոքր կարող է պացիենտին հետակայում դեղորայք ապլիկացիոն, այսինքն քսելու դեղորայք հարկավոր լինի, բայց դրանից հետո ես գրեթե միշտ նշանակում եմ ողողումներ։ Դա կարող է լինել տանային ողողիչները, այսինքն ամենահայտնի սոդայի աղի ջրի լուծույթը, կարող է լինել երիցուկի թուրմը, նայած ինչ կարգավիճակում է, եթե մենք ունենք խիստ բորբոքում, միանշանակ միայն երիցուկի թուրմը մեզ չի օգնի։ Բայց ամենաշատը, որ ես խորհուրդ եմ տալիս, մանավանդ այն գրագետ պացիենտներին, ում բացատրելուց հետո իրենք հասկանում են, որ միայն իմ աշխատանքը չի այստեղ կարևոր, այլ նաև պացիենտինը, ես խորհուրդ եմ տալիս ձեր դիմաց դրված այդ հրաշք սարքը, որը կոչվում է իրիգատոր։ Ինքը շատ հարմար է կիրառման հարցում, ջրի շիթ է, ուժեղ, որը օգտագործում ենք ատամները լվանալուց հետո, այսինքն փառը, ամեն ինչը հեռացնում ենք, եւ լնդային եզրով, այսինքն տվյալ դեպքում լնդեզրով եւ հետեւի հատվածից ատամների միջև օգտագործում ենք իրիգատորը, որի մեջ լցնում ենք հեղուկը, դա կարող է լինել ջուր, կարող է լինել հատուկ հեղուկ, որը որ ձեզ բժիշկն է նշանակում, եթե շատ խիստ չի խնդիրը, ես պարզապես ջրով եմ խորհուրդ տալիս եւ ընտրելով տարբեր ռեժիմ։ Ահա, այսպեսի ուժեղ շիթ։ Դուք կարող եք ընտրել ինչ ուժող անենք, եթե առնահոսում են ընդերը պացիենտին տհաճը, միանշանակ ես ասում եմ սկսել ամենաթույլից։ Հետո կոնկրետ այս տարբերակը կարող է ընտանիքի մի քանի անդամ նույնպես օգտագործել, քանի որ պտուտակը ամենից ստեղծված է ձեր հիգիենայի համար։ Ահա։ Համվում է եւ տարբեր գլխիկներ են օգտագործում։ Սա պարադոնտոլոգիական խնդրի իմ համար ամենակարևոր կետերից է, որ պացիենտը պետք է տանը անի։ Ողողում, ճիշտ իրիգացիա, ճիշտ լվացում եւ ժամանակին բժշկին հաճախել։ Իհարկե լինում են ցավոք սրտի դեպքեր, որ պահպանվում են օրենքները, բայց մեկ է վերջում մեզ հարկավոր է դիմել լաբորատոր հետազոտության, որի դեպքում քսուկ է վերցվում, հասկանում ենք պացիենտի հետ, թե ինչումն է խնդիրը, եթե կա միկրոֆլորա, որը որ պարզապես լվանալով, մաքրելով չի անցնում, դիմում ենք արդեն դեղորայքային բուժման։ Շնորհակալություն, հարգելի հեռուստատիտողներ, իմ հյուրը այսօր, հիշեցնեմ, Սոնատա ստոմատոլոգիական կլինիկայի ընտանեկան ստոմատոլոգ, էսթետ Սոնա Փափազյաններ։ Մենք այսօր խոսեցինք
Gingiviti, Lenda Borbi Masin, Porcetink Pațatrel, Tesaknere, Pacharnere, Evi Harke, Hishetrecink Amena, care vor canon, veți amise mec stomatologii mod, Bolores, Cercer, Hibernat, genumec stomatologii mod, Urel Pahnec, Incelanec, mie nu-i nais carere, Galuen, Zer, Heteviț, Ev Miak, Ceanapare, da, stomatologii mod, Gnalne. Aia, meng te spasing, Siro. Sau n-ai nici ca să-i vocilneri masin? Berani Horocium Cenlinu, mi va hețe, da, va fi mereu Hortman Hagi, ortat, va ține, inci, denk, voci neri masin. Vor șa ta hace pe cheam, pai m-am bujer. Bați bare bachta, bar, trang veța, mi se mec ce încărcă. Sunt ca opțiuni, voci neri masin, menchima, că zruțeng, tif, tasnă, veți, policlinica e manca buș, goar că arunți, het vociun goar. Bare vțes. Parcă mă cinci călineri, e te veți am să mec, ai atamna care din năman, mez mod că când vei în naev vocilneră. Și ațaner călineri. E că amena care vor, porțen ca scanal, of chere net vocilneră, vor te rițeca, nici în irențiți ne caiați num, e varțoc, da, higiena e hântire, te țancațați amena, lov, pahoț, măcuri, lov, puciuri motel, ca o în nici ce n-ai meții mot arăcea. Ai o naev ținoh nerimot. Scăsem harci. Ești puciuri cu nețele. Իմ կարծիքով չկա այնպես մարդ, որը չի ունեցել, ես եմ ունեցել, այո, այդպես ոչ լոտներով ավակում ես, այո, միանշանակ, և երբանից է նա եկել վաղնջենական ժամանակներից, դեռևս նա մարդու անբաժան ուղեկիցն է, և կա հետաքրքիր ստատիստիկա, որ տարիների ընթացքում այն ավելի է տարածվում, և իր տեղակայումը ամբողջ աշխարհով մեկ է տեղակայված, չկա գրեթե որևէ կլիմայական գոտիկա, աշխարհագրական զոնա, որտեղ որ բացակայ այս խնդիրը եւ հատկապես ամռանը, երբ երեխաները արդեն պատրաստում են մեկնել ճամբար, դիմում են պոլիկլինիկա մանկաբույժներին, որպեսզի հատուկ չափորոշիչներով նախատեսված հետազոտություններ կամ, որի մեջ մտնում է նաեւ ոչլոտության ստուգումը, եւ ամռան ամիսներին մենք այսպես ասած կարծես նորից անակնկալի ենք գալիս, տեսնելով բազմաթիվ երեխաներ, որոնք ունեն ոչլոտություն։ Այսօր Հայաստանում, Երևանում, այո, Երևան քաղաքում ցավոք ասեմ, թե ամեն դեպքում լուրջ խնդիր չէ, եկեք ցավոք չասենք դրան, բայց շատ հաճախ է հանդիպում ոչլոտությունը։ Եվ այն շատ հաճախ առաջացնում է, այսպես ասած, թերարժեքության զգացողություն, շփոթություն, այսպես անհանգստություն ընտանիքի անդամների մոտ։ Երբ ասում ենք, որ երեխան ունի ոչլոտություն, իհարկե շատ հաճախ նաև մայրն է իմանում և իրենք են մեզ դիմում արդեն այդ խնդրով, բայց դա ասեմ, որ որևէ կապ չունի հիգենայի հետ, դա հանդիպում է ինչպես գեր մաքուր պահված ընտանիքներում երեխաների մեծահասակների մոտ, այնպես էլ սոցիալական մի փոքր ավելի ցածր խավերի մոտ, այնպես որ դա մաքուր պահելու հետ բացարձակ չեն կապվում։ Ոնց է փոխանցվում ոչլոտություն։ Ուրեմն ասեմ, որ ոչիլը չունի թրջելու, ցատկելու հատկություն, այն ընդհանրապես սողացող միջատ է, եւ հիմնականը տարբերակը չկա։ Այո, չկա։ Հիմնականում ցատկելու տարբերակը միայն լինում է, երբ օրինակ սանրում են ուժով, մազերը կամ ֆենով, եւ նա այդ օդի հոսանքի հետ ուղակի թեռնում է, եւ եթե ճանապարհին հանդիպում է ինչ որ գլխի, տեղակայվում է այնտեղ։ Բայց հիմնականը ուրեմն ինքը հասնելով արդեն նոր տիրոջը, անցնում է կենսական ցիկլ, որը բաղկացած է 3 մասից, առաջինը դա ձվադերման շրջանն է, ձուն մեզ հայտնի է անից անվան տակ, այնուհետև ձվից առաջանում է թրթուրը, որը սպիտակ, թափանցիկ, փոքրիկ ոչիլ է, այսպես ասած, բայց օրվա որոշ ժամերի կարող են լինել կարմիր, կախված նրանից, թե երբ է այն սնվել իր տիրոջ արյունով, եւ արդեն մի քանի օր անց, անիցից մոտ 8-9 օր անց դուրս է գալիս թրթուրը, եւ մոտ 12 օր անց արդեն այն վերածվում է սեռահասուն ոչիլի։ Ու կարող է էլի ծվադրել։ Այո, սեռահասուն ոչիլը արդեն հենց դառնում է սեռահասուն, ինքը 36 ժամ հետո սկսում է ծվադրել, եւ օրը միջինը 10 ձու է դնում, եւ նա ապրում է 30 օր, այսինքն ամսվա կտրվածքով ստացվում է, որ մի սեռահասուն ոչիլը մեկը ընդամենը կարող է դնել 300 ձու միջինը, եւ պատկերացրեք գլխի վրա ինչ է կատարվում 1-2 ամիս հետո, եթե այն վաղաժամ չի հայտնաբերվում եւ չի հեռացվում։ Մարդու գլուխը ախտահարի։ Այո, ախտահարի։ Լավ, փոխանցումը ասացիք ինքը սողում է։ Հիմա ունենք ոչիլով ախտահարված գլուխ պայմանականորեն, եւ ոնց պիտի անցնի հարևան։
Ենթադրենք երեխաների շրջանում հատկապես երեխաները սիրում են, չէ՞, գլուխ գլխի տված խաղեր խաղալ, հավաքվեն ինչ-որ հետաքրքիր օբյեկտի շուրջ դիտել, եւ հիմնականում այդ գլուխ գլուխ փոխանցումն է կատարվում, ինչպես նաեւ հագուստի միջոցով, եւ բացի դրանից սանրելու միջոցով, երբ ոչիլները հայտնվում են մեր տան, օրինակ խալիների վրա կամ կենցաղային որևէ իրի վրա, նրանք երկու օր դեռևս շարունակում են գոյատևել։ Երկու օր այն ամբողջովին առողջ վիճակում պահպանում է եւ սպասում է, այսպես ասած, նոր զոհին։ Ինչ կասեք վարսավիրանոցների մասին։ Վարսավիրանոցներում վարակվելու հավանականությունը գրեթե աննշան է, քանի որ այդ հարդարումների ժամանակ եւ սանրով սանրվելու ժամանակ նրանք հիմնականում արդեն լինում են ոչ ակտիվ, վնասված, եւ վարակվելու հավանականությունը շատ քիչ է։ Այստեղ ես կցանկանային նաև խոսել լողավազանների մասին։ Ճիշտ է, քլորացված ջրում դեռևս նա մի քանի ժամ ունակ է պահպանելու իր կենսունակությունը, սակայն արդեն լողավազանից վարակված ոչիլ նախ վարակվելու հավանականությունը շատ քիչ ջրում, որպեսզի նա կպնի տիրոջը, եւ երրորդը այդ ոչիլը արդեն ի վիճակի չի լինում ձվադրումներ, այո, կարելի է ասել հիվանդ, այո, այո, ուժասպառ եղած ոչիլը։ Լավ, եկեք խոսենք բուժման միջոցներից, որովհետեւ կան ինչպես ավանդական ժամանակին են, որ նավթ էին քսում խեղճ երեխաների գլխին, մազերն էին խուզում պարտադիր կերպով, վերջացրած ժամանակակից դեղամիջոցներով, որով կարելի է 1-2 անգամ օգտագործել եւ հարցը լուծել։ Այո, նորից հետ գնանք հին ժամանակներ, երբ ընդունված էր անորգանական թթուներ, նավթամթերքներ քսել երեխաներին, եւ նույնիսկ վաղ մանկությունից հիշում եմ մի այսպիսի դեպք, երբ պատմում էին, որ ինչ որ մեկը հավանաբար մի փոքր ցածր ինտելեկտ ունեցող կին ինչ որ մեկի խորհրդով նավթ է քսում երեխայի գլխին, եւ ասում են՝ «Վառենք, որ այսպես ասած լավ ճճտան ոչիլները», եւ երեխային այրվածքներով տեղափոխում են հիվանդանոց։ Ուրեմն նախկինում օգտագործվել են այդպիսի շատ նավթամթերքներ, դյուրավառ նյութեր, ինչպես նաև սովետական միության ժամանակներում շատ ընդունված էր ԴՏՏ կոչվածը, որը ճիշտ է լավ արդյունքեր տալիս, բայց ամեն դեպքում այն համարվում է շատ խիստ թունավոր նյութ եւ չի խրախուսվում նրա օգտագործումը։ Այժմ բարեբախտաբար կան լոսյոններ, շամպուիններ, պերմետրին պարունակողները հիմնականում, որոնք ցուցված են բուժման համար, եւ բուժելու համար պետք է նախ առաջինը լվանալ գլուխը, լավ ցամաքեցնել, պետք չի թաց մազերին օգտագործել այդ լոսյոնները, քանի որ այո, նրանք նախ առաջինը նոսրանում են, եւ երկրորդը ամեն դեպքում, երբ չոր է, արդեն ավելի լավ է ներթափանցելիությունը լինում ոչիլի եւ անիծի մեջ, այդ լոսյոնների միջոցով, շամպուիների միջոցով, ուղղակի այստեղ կա մի կարեւոր պահ, բուժումը պետք է պարբերաբար անցկացնել, ցուցված է մոտավորապես բուժման առաջին օրը, 7-ից 9-րդ օրը, երբ ասեցինք, որ արդեն անիծը վերացում թրթուրի, վերացնում ենք թրթուրները, եւ դրանից մոտավորապես 13-15 օր անց, երբ արդեն սեռահասում ոչիններից։ Այսինքն 3 ցիկլերի վրա մենք ազդում ենք, որպեսզի ամբողջովին ազատվենք ոչիններից։ Ամենակարևորը մեր հաղորդման ընթացքում դա ձեզ ճիշտ ինֆորմացիա տալն է։ Երեխայի գլխին նավթ քսել պետք չէ, դյուրավառ, չգիտեմ, յուղեր քսել պետք չէ, ընդհանրապես պետք է հետևել այն խորհուրդներին, որոնք տալիս են մեր մասնագետները, իսկ մասնագետն այսօր Թիվ 16 պոլիկլինիկայի մանկաբույժ Գուարքյարունցն է, շնորհակալություն։ Մենք խոսում ենք ոչ լոտության մասին, հիմա տեղափոխվենք արդեն բացահայտելու գեղեցկության գաղտնիքները Արգինե Դավթյանի հետ։ Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, եթերում բուժինֆոյի գեղեցկության գաղտնիքներն են, եւ մենք ինչպես միշտ գտնվում ենք Արգինե Դավթյան էսթետիկ բժշկության կենտրոնում։ Այսօր մեր կենտրոնի աշխաբան Աշխենի Զաքոյան հետ, բարև ձեզ բժշկուհի, խոսելու ենք ակնեի մասին։ Պրոբլեմատիկ մաշկ, որը այդքան տարիքային սահմանափակում չունի, սկսած 13-12, այլ հիմա արդեն տարեկանից 10-ից սկսած մինչեւ, չգիտեմ, տարիքային 40-45 տարեկան նույնիսկ հաճախորդներ ունենք, որոնք դեռ տարապում են ակնեյով։ Ինչ է իրենից ներկայացնում, միթե չկա մի բուժում, որ տան մի հատ այսպես կոճակ խմեն եւ բուժվեն։ Ակնեն իրենից ներկայացնում է մարդու ճարպագեղձերի շատ ակտիվ աշխատանքի բորբոքումը, որը որ նշեմ, որ ունի շատ մեծ ժառանգական ֆակտոր, այսինքն կարող է ծնողներից կամ հորքուր կամ մորաքույր կամ քերի ինչ որ մեկ ունենա եւ ժառանգականորեն անցնի, հա, երեխային, եւ կան իհարկե չոր մաշկեր, որոնց դեպքում էլ են տարապում, բայց այս դեպքում մի քիչ ավելի շատ է լինում
տարապանքը, հա, ասեմ, որ շատ երիտասարդացել է հիվանդությունը, թե մենք ընդունում էինք հաճախորդներ 15-17 տարեկանում, այսօր արդեն ընդունում ենք շատ հաճախորդներ, որոնք որ արդեն 10 տարեկանից է սկսել։ Դե ակսելերացիա կա եւ բնականաբար սեռական հասունացումը ավելի շուտ է գնում եւ ավելի իսկ այդ հորմոնալ ֆոնն է։ Այո։ Իհարկե, եւ որ հաճախորդը մեզ դիմում է, նախորոք կատարում է որոշակի հետազոտություններ, որպեսզի հասկանան, ինչն է օրգանիզմում խանգարվել, որի հետևանքով այդպես արագ տալիս է այդ ակնեի այս բրիչները, որոնք որ կան։ Ինչ է արվում, կատարում է հետազոտություն, ըստ որից ակնեն հիմնականում կարող է լինել ստամոքս, աղիներ, նյարդային համակարգ, դեգարմոնները արդեն պարզ է գարմանալնի վահանաձև նյարդի խանգարումներից, շատ հաճախ հիմա մեզ դիմում են հաճախորդներ, որոնք ունեն վիտամին D-ի դիֆիցիտ, որը իր հերթին նաև բերում է այս հիվանդությանը։ Ինչ ենք անում, նախորոք հետազոտում ենք, եթե ունենք այլ պատճառներ, դիմում ենք մեր կոլեգաներին, իրար հետ զուգահեռ սկսում ենք մեր բուժումները։ Շատ հաճախորդների մաման, պապաներ ասում են, որ իրանք ունեն 10 օր եւ իրենց աղջկա կամ հարսանիքն է կամ ինչ որ մի առիթ կա, որը 10 օրվա մեջ իհարկե մենք չենք կարողանա ակնեն բուժենք, մենք ընդհանրապես կարող ենք թեթևացնել, որտեղ ակնեի բուժումը սկզբից մինչև վերջ, որտեղ բուժումը պետք է կատարել այն պրեպարատներով, որոնք որ շատ թույլ են, որոնք որ ժամանակի ընթացքում պետք է բերեն ճարպագեղձերի նորմալ աշխատանքին, կարող են շատ ակտիվ պրեպարատներ տալ, 5 օրում չունենանք ակնե, բայց արդեն 7-րդ օրը ունենանք շատ ավելի արտահայտված ակնե։ Նշանակում է բուժում մոտավորապես 6 ամիս։ 6 ամսվա մեջ նշանակում է եւ խմելու, եւ քսելու պրեպարատներ, ունենք շատ լավ պրեպարատներ, որոնք որ ֆերմեզո պրեպարատներն են, որոնք տալիս են շատ լավ արդյունք, այսինքն ենթամաշկային ներակներ արվում, այո, տեղային, եւ այսինքն բուժման ընթացքում եւ որ տեսնում ենք շատ հետքեր անցնում են, այսինքն այդ բուժուկները հետ են գնում, կան նաեւ այնպիսիները, որոնք որ չեն կարողանում ենթարկվել բուժման, տվյալ հատվածում կատարվում է պրոցեդուրան այդ պրեպարատներով եւ մենք ունենում ենք ավելի լավ արդյունք։ Այն հաճախորդները, որոնք դիմում են շուտ, մենք կարողանում ենք բուժում անել եւ ունենում ենք ավելի հարթ մաշկ, այն հաճախորդներ, որոնք մնում են, երկար սպասում են, տեսնում են, դե կհասունանա, կանցնի, դե գարմոնները կարգավորվեն, կանցնեն։ Հարևանն ասեց քսի, չգիտեմ, սիմպտոմիցին, հա, ասեց քսի նա եւ այլ եւ այլ։ Եվ այս դեպքում մենք ունենում ենք ավելի ոստակնե վիճակներ, տեսեք այստեղ ինչ է կատարվել, եւ որ անցել են, սկսել է այս ռոզվի այս հատվածները մնալ, որոնք որ շատ բնորոշ են ակնեին, այսինքն իր լավանալուց հետո իր այնտեղ որտեղ որ մաշկը սկսում է քայքայել այդ ակնեի այդ թարախը, սկսում է ռոզվի այս հետքերը մնալ։ Ինչ են կարել, հաճախորդի հետ բավականին բուժում են կարել, հասել ենք այն աշճանին, որ մենք արդեն կարող ենք անել ներարկումները, եւ մոտավորապես մի որոշ ժամանակ հետո արդեն կնշանակվի հատուկ տան խնամք ու կսկսի իր ամբողջ կյանքում հետևել իր խնամքին, որպեսզի ճարպագեղձերը էլի շատ ակտիվ չսկսեն աշխատել։ Բժշկուհի, մի բան էլ ասեմ, շատ հաճախ դիտեսնում եմ ակնեյով թարախային էլեմենտներով հաճախորդները գնում են ոչ բժիշկների, այլ կոսմետոլոգների մոտ, առաջնային պրոցեդուրաները արվում են մաշկի չիստկաներ, մաքրումներ։ Խնդրում եմ նշեք, որ դա չի կարելի անել, մինչև մենք չունենք, գնալիս են չիստկայի, տեսնում են հաճախորդին, այդտեղ չի կարելի ակտիվ փուլում թարախային որևէ էլեմենտի վրա մաքրել կամ ինչ որ տեն։ Մենք կարող ենք այստեղ մաքրել եւ իր տակից թարախը տարածել ամբողջ մաշկով, մեկ արդեն երկրորդային ինֆեկցիա, պիադերմիաներ կմիանան եւ ավելի դժվար կլինի։ Ցավազրկուան հետեւանքով մենք կատարում ենք մեր պրոցեդուրաները, ես ցույց կտամ հիմա ինչ ենք անում, շատ հեշտ ներարկումներ են ու տնային խնամք, մոտավորապես մի քանի տարի մարդիկ պետք է իրենց տնային խնամքները կատարեն։ Գիտեք, երբեմն լինում է նաեւ որ 3 տարի բուժվել ենք ակնեն, ամեն ինչ շատ լավ է, 3 տարուց հետո մեկ էլ հոպ ինչ որ տեսանք էլեմենտներ, նորից սկսեց, պետք չի քննադատել բժշկին, ով ձեզ բուժել է, որովհետև ակնեն դա ձեր հորմոնալ ստատուսն է, կախված թե որ էտապում եք ձեր կյանքում, չգիտեմ, ստրես ունենք, հասունացում ունենք, իմունիտետի անկում ունենք, հղիություն ունենք, ծնդաբերություն ունենք, այդ ամեն ինչը շատ կապ, մեծ նշանակություն ունեն, եւ նայած թե ինչ սնունդ ենք օգտագործում բնականաբար։ Շատ հաճախ հաճախորդները դիմում են, մտածում են ունեն ակնե, բայց պարզվում է, որ ունեն դեմադեկոզ։ Ակնե դեմադեկոզն իր հետ միացած մաշկային տիզն է, որի մասին բացարձակ չեն պատկերացնում, որ ունենան այդ հիվանդությունը, հայտնաբերվում է իհարկե իրար հետ զուգահեռ բուժում ենք, տեսեք, շատ հեշտ պրոցեդուրա է, մոտավորապես մեկ կաթիլ ամեն մի էլեմենտի մեջ դրվում է պրեպարատը։
Շատ շնորհակալություն Բշկուի։ Ուզում եմ շնորհակալ։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մենք խոսում էինք ակնե հիվանդության մասին, դա պրոբլեմատիկ մաշկն է, երբ որ թարախային էլեմենտները ի հայտ են գալիս մասնավորապես դեմքի շրջան, մարմնի վրա, մեջքի հատվածում է լինում, թևերի վրա է լինում, այն լինում է հասունացման տարիքից սկսած մինչև 35-40 տարեկան։ Ինքնուրույն չի բուժվում եւ ինքնուրույն չի անցնում, դրանով պետք է զբաղվեն մաշկաբանները, էսթետիկները, որոնք արդեն ունեն մշակված ծրագիր, առավել եւս մեր կենտրոնում, Արգինե Դավթյան էսթետիկ բժշկության կենտրոնում, մեր մաշկաբանները մաքսիմալ շատ զբաղվում են հենց ակնե խնդրով։ Այնպես որ եթե ունեք նման խնդիր, դիմեք եւ կստանաք մեր կենտրոնի բժիշկների կողմից պրոֆեսիոնալ ծառայություն։ Եղեք առողջ եւ գեղեցիկ։ Կորոնավիրուսով վարակման թվերը շարունակում են աճել։ Մինչ այսօր Հայաստանում գրանցվել է COVID-19 վարակման շուրջ 280,000 դեպք։ Գրանցված մահվան ելքերի թիվը մոտ 5,800-ն է։ Մեկ օրում գրանցված վարակվածների թիվը շարունակում է բարձր մնալ։ Վերջին շաբաթվա ընթացքում այդ ցուցանիշը հասել է մինչև 1,700-ի։ Ամբողջ աշխարհում մինչ օրս գրանցվել է կորոնավիրուսով վարակման 219,5 միլիոն դեպք, որից 4,55 միլիոնը մահվան ելքով։ Ըստ պաշտոնական տվյալների, ամբողջ աշխարհում պատվաստվել է բնակչության 36.3%-ը, Հայաստանում բնակչության 5.8%-ն է պատվաստվել։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը մեզ չի տվել ցուցումներ քաղցկեղով հիվանդների վակցինացիայի վերաբերյալ, քանի որ վակցինայի փորձարկումները չի կատարվել քաղցկեղով հիվանդների վրա։ Սակայն մեր ուրսկաբանական ասոցիացիաները, դա NCCN-ն է, դա ASCO-ն է, նրանք ունեն հատուկ ուղեցույցներ քաղցկեղով հիվանդը, քիմիոթերապիա ստացող մարդը եւ վակցինացիան։ Այդ ուղեցույցներում հստակ ասվում է, որ հակացություն, որպես այդպիսին, մեր հիվանդները չունեն։ Բոլորին պետք է վակցինացնել, ուղղակի կարելի է հետաձգել այն հիվանդների մոտ, որոնք ստանում են շատ ծանր քիմիոթերապիա, ունեն պանցիտոպենիա, ունեն նետրոֆիլների քանակի իջեցում կամ իմունոթերապիա ստացող հիվանդների մոտ կարելի է վակցինան հետաձգել։ Մնացած բոլոր դեպքերում դա պարտադիր է, եւ ես հորդորում եմ բոլորին բուժող բժշկից ունենալ տեղեկանք վակցինացիան անցկացնելու վերաբերյալ, եւ եթե կա որևէ հետաձգման պատճառ, բուժող բժիշկը պարտավոր է իր տեղեկանքում գրի պատճառով է հետաձգվում վակցինան։ Տեսանյութի պատրաստումը հնարավոր է դարձել ԱՄՆ-ի պետական դեպարտամենտի ժողովրդավարության իրավունքների եւ աշխատանքի բյուրոյի ֆինանսավորման շնորհիվ։ Արտահայտած կարծիքները պատկանում են տեսանյութի հեղինակներին եւ կարող են չարտացոլել ԱՄՆ-ի պետական դեպարտամենտի եւ միջազգային հանրապետական ինստիտուտի հայացքները։ Շարունակում ենք մեր հաղորդումը, վերադարձանք Տաղավար, որտեղ մեզ սպասում է մեր ֆիտնես մարզիչ Աննա Զախարյանը, ողջույն Աննա ջան։ Եվ այսօր, ինչպես միշտ, վարժություններ, որոնք չեն պահանջում առաջինը մարզական ինչ-որ սարքավորումներ, եւ երկրորդ չեն պահանջում շատ մեծ պատրաստվածություն, ընդամենը պահանջում է մեծ ցանկություն։ Այո, առաջինը իհարկե ամեն դեպքում դա ցանկությունն է, բայց գործողություններ էլ է պետք, իհարկե ցանկություն։ Մենակ ցանկությունը չի, հա, ես պարկում եմ, ես ուզում եմ մարզվեմ, վայ ոնց եմ ուզում մարզվեմ, ու քնում ես այդպես։ Հա, կամ սիրում պրես եմ ուզում, պարկում են ու քնում են միայն։ Հա, ո՞տեղ գալիս է Աննան, ասում են դա ուզում ես, արի ստեղ։ Այսօր հենց պրեսի վարժություններ ենք անելու, ձգում ենք որովայնի մկանները։ Ունենք երկու վարժություն։ Ինչ կա դժվար բան, փոքր ժամանակից բոլորը գիտեին, ոչքի դնում էին, ինչ որ մեկին խնդրում էին, ոչքի էդ պահում էին, դու վերև ներքև, վերջ։ Իրականում հենց որովայնի մկանները ձգվում են այդ նույն կծկումով։ Իսկան ուղղակի դիրքերն են փոխվում, մի ոտքով էս աշխատում, կոպիտ ասած հետաքրքրություն է սա։ Խաղապարը իրականում նույնն է, բայց կան թիթիզ ձևեր։ Այո։ Գնացինք թիթիզ ձևերի հետևից։ Հեվում ենք ամոքների վրա, ոտքերը օդում, փորձում ենք մի փոքր շրջան նկարել ոտքերով, մարմինը մնում է նույն դիրքով, աշխատում է միայն գոտկատեղից ներքևի հատվածը։ Արտաշնչում ենք, երբ ոտքերը հայտնվում են ներքևում։ Ինձ թվում է այս վարժությունը կարելի է անել նաև աշխատանքի վայրում, ասենք մի պահ ուղղակի ասենք վերցնում ես գորգը, փռում ես օֆիսում,
պարտում ես ու սկսում ես այդպես շրջաններ նկարել։ Իրականում օֆիսային նստակյաց աշխատանք վարող մարդկանց շատ է պետք, որ վայնի մկաններ, մեջքի մկաններ ձգել ու ինձ թվում անգամ կարելի է ինչ-որ մարզում հանդկացնել հենց իրանց համար, որը մենք կարող ենք աթոռի վրա, այսինքն նստած վիճակում ինչ կարող են իրանք անել, որպեսզի հետևեն նաև իրենց առողջությանը։ Ես անկեղծ ասեմ, օրինակ մեր նախավիրահատարանում հատուկ ինձ համար սարքեցին մի հատ կախվելու հնարավորություն, այո, եւ վիրատությունից առաջ հետո ես այդ այո, ով գալիս է, ասում ինչա, ասում ենք այդ հատուկ բժշկական սարքը դուք չգիտեք, բայց ինձ համար հատուկ այդպես ինձ համար սարքել են։ Ու շատ գոհ եմ։ Շատ լավ է։ Սա առաջի վարժություններ, նորից ցույց տա, ոտքերը միասին են թեքումներ ենք անում, շրջանը նկարում ենք ոտքերով, 10 անգամ կատարում ենք մի կողմ, 10 անգամ էլ մյուս կողմ, վարժությունը կրկնում ենք 3-ից 4 մոտ։ Ոտքերը ծալել կարելի է, թե պետք է ուղղակի։ Կարելի է ծալել, եթե հնարավոր չի ձգել, բայց ձգելուն էլ չափ կա, մենք չպետք է ոտքերը ձգենք, որպեսզի ոտքերի մկանները աշխատեն։ Թողնում ենք թույլ, բայց պետք է զգանք, որ որովայնն է աշխատում։ Ու հենց ներքևի հատվածն է լավ աշխատում։ Բայց բնականաբար, քանի որ մենք նաև վերևում ենք, այսինքն պարկած չենք միջև վերջ, արմունքների վրա ենք աշխատում է նաև վերևի հատվածը։ Սա առաջի վարժությունն է։ Երկրորդը, նորից մենք մնում ենք կիսատ պրեսի դիրքում, ոտքերը մոտեցնում ենք մեզ, արտաշունչ, մի փոքր իջնում ենք, հաջորդը ուղիղ ոտքերով։ Արտաշունչ։ Սա էլի, այսինքն, եթե նայենք ոչ մարդչական աչքերով, իրականում նույն բանն է։ Ուղղակի դժվար է ավելի, երբ որ ոտքերը ուղիղ են, և ավելի հեշտ է, երբ որ ծալած են։ Մի հատ դժվար, մի հատ ուղիղ, որպեսզի հետաքրքրություն առաջանա։ Այսօր հետաքրքրություն առաջացրեց և միաժամանակ մարզեց մեր բոլորի որովայնի մկանները մեր ֆիտնես մարզիչ Աննա Զախարյանը, հետևեք Աննայի խորհուրդներին, դրանք միշտ շատ լավն են, հեշտ, արագ և ամենակարևորը էֆեկտիվ։ Եվ այսպես, հարգելի ուրսատողներ, շարունակում ենք մեր հաղորդումը համեղ և օգտակար հատվածով։ Իմ հյուրն այսօր Էնդոկրինոլոգ Հայկանուշ Համբարձումյանն է, ողջույն, և իհարկե մեր շեֆ խոհարարը Նարեկա Հայրապետյան, այսօր պատրաստելու է յոգուրտ։ Մենք ավելի ճիշտ խոսելու ենք յոգուրտի մասին, մենք խոսելու ենք, թե ինչ է իրենց ներկայացնում են յոգուրտը, որ դուք սովորաբար խանութից առնում եք, ուտում եք, բայց նաև առաջարկելու ենք մեկ այլ տարբերակ՝ տանային պայմաններում պատրաստվածը, որը կարծում եմ կլինի շատ ավելի օգտակար և համեղ։ Եթե դեմ չեք, հայտարարում ես միանգամից ասեմ Նարեկին ինչ է օգտագործելու, հետո արդեն կանցնենք թեմային, ասեմ, որ յոգուրտ պատրաստելու համար մենք վերցնում ենք 150 գրամ անյուղ թթվասեր, 50 գրամ ազնվամորի, 1-ից 2 թեյի կտրալ մեղր, ու վերջ, հա Նարեկ։ Այո։ Ու խառնում ենք այդ ամեն ինչը։ Միաժամանակ ուզում եմ հիշեցնել, որ մեր գործընկերը Ատգուրման ապրանքանիշն է, որը ներկայացնում է Բարսելոնայի հատիկեղեն և եվրոպական արտադրության պահածոներից ամենամեծն ու ամենահամեղը։ Մենք հերթով այդ փորձելով այսպես ամեն հաղորդման ընթացքում պահածոներից մեկն ու մեկը բացում ենք և դեռևս համոզված ենք, որ հենց այդպես էլ կա։ Այսօր այնտեղ կարմիր ձիթապտուղներն են, այո, Նարեկը ասում է, որ շատ համեղ է, այնպես որ հիմա փորձելու ենք հետո վերջում խառնել, պատկերում եք յոգուրտը և կարմիր ձիթապտուղը։ Իրականում ինքը այնքան էլ յոգուրտ չի, ուղղակի կարելի է փոխարինել։ Ինչ է իրենից ներկայացնում յոգուրտը։ Իսկական յոգուրտը կատնամթերք է, որը պարունակում է իհարկե լակտոբակտերիա և տերմոֆիլ տրեպտակոգն ու բակտերիաներն, որոնք խմորում են առաջացնում և այն տեսքն են առաջացնում, որը ունի յոգուրտը սովորաբար, և այն օգտակար հատկություններն են տալիս մեզ հենց այդ բակտերիաների շնորհիվ ալինում այն։ Այսինքն մեր աղիներում այդ ամեն ինչը շատ լրացնում են և այո, այդ բակտերիաների քանակը լրացնում են և օգնում են, որ մյուս բակտերիաներն էլ ավելի աճեն և զարգանան և իրենց ճիշտ գործունեությամբ օգնեն մեզ, որ մեր մարսուկությունը լավ լինի, յոգուրտը շատ լավ բան է։ Հիմա օրինակ դուք համաձայն եք, որ Նարեկը այսպես յոգուրտ, մի փոքր յոգուրտ և մեծ քանակությամբ ածխաջրեր պարունակող հացամթերք է։ Ես իհարկե պիտի ասեմ, ոչ, իմ մասնագիտությունը իհարկե է։ Ինչ չի տալիս այս պատկերը տեսնել, հա, անտարբեր անցնել այս պատկերի շուրջ։ Ես ասեմ, սա լավ տարբերակ է յոգուրտ օգտագործելու, կարելի է ուղղակի առանց ոչ մի։ Նայեք, դուք կարող եք ընդամենը այդ յոգուրտը լցնել ամանի մեջ, դնել գդալ և առաջարկել։ Իրականում շատ համեղ է լինում։
Մենք փորձել ենք գեղեցիկ տեսք ստանալ։ Գեղեցիկ տեսք ստանալ, բայց մենք խոսում ենք համեղ եւ օգտակար, միշտ չէ որ պարտադիր է գեղեցիկը, կարող է որ համեղ լինի եւ օգտակար լինի։ Նարեկ, գիտես իրականում եթե մի քիչ հետաքրքրվես կաթնամթեր կարտադրող ընկերություններից, թե ինչպես է պատրաստվում յոգուրտը, ապա գործարանների մեծամասնությունը քեզ կհիասթափեցնի։ Գիտես ինչու՞։ Ինչու՞։ Հայկան, դուք գիտեք թե ինչու՞։ Նո, ո՞նց է պատրաստվում, որտեղից է առաջանում յոգուրտի հումքը։ Յոգուրտների հումքը հարգելի հեռուստադիտողներ շատ հաճախ առաջանում է խանութում չվաճառված կաթնամթերքից, նարեկի դեմքը հերիք, չէ՞։ Ինչ։ Այո, երբ որ դա վերադարձվում է արտադրող գործարան, այնտեղ անցնում է վերամշակում եւ ամենահեշտ ճանապարհը այդ վերամշակված կաթնամթերքի դրան յոգուրտի վերածելն է։ Այնպես որ նկատի ունեցեք, ոչ բոլոր ընկերությունները կամ բարի խիղճ ընկերություններ, բայց մեծամասամբ յոգուրտները հենց այդպես էլ պատրաստվում են։ Իսկ մենք ինչ արեցինք։ Մենք խառնեցինք մեկ ամենահեշտ տարբերակը, սարքեցինք իրեն, խառնեցինք սա, բայց կարող ենք նաև տնական պայմաններով իսկական յոգուրտ պատրաստել, այսինքն վերցնել կաթը, մեր տատիկները ոնց էին մածուն մերում, վերցնում էին կաթը եւ մածունով մի քիչ խառնում էին իրեն, մերան էին այսպես կոչված լցնում մեջը, ինքը դառնում էր կաթը մածուններ դառնում։ Նույն ձևով շատ հեշտ մենք կարող ենք սարքել յոգուրտ, այսինքն այդ յոգուրտից մի գդալ վերցնենք, խառնենք կաթի հետ, ու այնտեղ մի քիչ ջերմաստիճանային պայմաններ պետք է, իհարկե պետք է հետևել ջերմաստիճանային պայմաններին, այո, խառնել ու ստանալ իսկական յոգուրտ, որի մեջ չկա շաքարավազ, չկա ուրիշ որևէ հավելում։ Յոգուրտ արտադրող ընկերությունները մեզնից հիմա ահավոր նեղացան ինձ։ Դե, ես առաջարկում եմ, ով չի զլանա, չի կուզենա ստանա, ով ավելի ալարկոտ է, գնում է ու առնում է այն խանութի յոգուրտները, ով ավելի հարգում է իր օրգանիզմը, սիրում է իր երեխաներին, տնային պայմաններում կպատրաստի առողջ եւ օգտակար յոգուրտ։ Այնպես ինչպես մենք արեցինք, վերցրեցինք հանյուղ թթվասեր 150 գրամ, ազնվամորի 50 գրամ, մեղր 1-ից 2 թեյի գտալ եւ մեր յոգուրտը ընդամենը 1 րոպեում պատրաստ եղավ։ Նարեկը այնքան ժամանակ ունեցավ, որ ընտրեց մեր գործընկեր Ատգուրմանը ընկերության անթիվ պահածոներից մեկը, մասնավորապես այսօր մենք այդ կարմիր ձիթապտղի հատիկներ ունենք, որ զարդարված է, պատրաստ է համտեսմանը։ Հիշեցնեմ նաև, որ մեր գործընկերը ունի նաև քաղցր եգիպտացորենի խրխրթան կորնիշոնների, ինչպես նաև կորնիշոններ չիլիով ու սխտորով համեղ է լինում, իրականում ասեմ, բայց այդ ամեն ինչը յոգուրտը ուտելուց հետո։ Մնացեք մեզ հետ, մենք շարժվեցինք դեպի Սոնատո ստոմատոլոգիական կենտրոն։ Լեյկոպլակիա։ Այսօր խոսելու ենք բերանի խոռոչի հերթական ախտահարման մասին, որը համարվում է նախակաղցկեղային։ Բառը նախակաղցկեղային հնչում է վախեցնող, բայց այդքան էլ վախենալ հարկավոր չէ։ Տեսնենք ինչպեսի տեսք է ունենում լեյկոպլակիան։ Հիմնականում ռացիոնները նկատում են, երբ լեյկոպլակիան գտնվում է այտերի վրա։ Այն կարող է նաև գտնվել ոչ միայն թշերի լորդաթաղանթի ներսային հատվածում, այլև լնդերի նույնպես, բայց ավելի հաճախ հանդիպում է այտերին, ներսի հատվածից լորձաթաղանթի վրա։ Պատճառները որոնք են։ Հիմնականում պատճառները լինում են սխալ տեղադրված պլոմբանյութերը կամ տրավմատիկ այլ ֆակտորները։ Օրինակ, պացիենտը նշում է, որ հաճախ ծամում է թուշը։ Ինչպեսի տեսք է ունենում։ Տեսնում ենք, որ տվյալ դեպքում տեսնում ենք մի քանի տեսակ են լինում լեյկոպլակիաները, տվյալ դեպքում տեսնում ենք սպիտակավուն։ Տեսեք այստեղ նույնպես։ Իրենց ներկայացնում է եղջերացած հատված, այսինքն շշապելիս կարող ավելի կոշտ լինել, քան լորդաթաղանթի այլ հատվածները։ Ինչ է հարկավոր անել։ Առաջին հերթին բժիշկը, եթե կամ ձեր խորհրդով բժիշկը տեսնում է լեյկոպլակիան կամ ինքը ինքնուրույն գտնում է ձեր վերանի խորոչում լեյկոպլակիան, առաջին հերթին պետք է հանել խանգարող հանգամանքները, այսինքն եթե պատճառը հանդիսանում է սխալ տեղադրված պլոմբանյութը կամ պրոտեզը, վերականգնումը անպայման պետք է շտկել։ Եթե պացիենտը նշում է, որ հաճախ ծամում է թուշը, այդ իսկ պատճառով լինում է նմանատիպ խնդիր,
Առաջին քայլը խնդրում ենք դա չանել։ Եթե պացիենտը նշում է, որ անհնար է, ինքը սովորույթային է, ապա օգտագործում ենք սարքեր, որոնք որ հանովի դնովի են, որպեսզի ժամանակավորապես օգնենք պացիենտին ծերծ մնալ այդ սովորությունից։ Ինչպիսին կարող է լինել նաև ուժումը։ Հաճախ կարող է ուղղակի պացիենտը ձեզ նշանակել քսուկներ կամ յուղեր, որոնք որ դուք քսելու եք այդ հատվածի վրա։ Իմաստն է ուժել եւ ապակինել ձեր հետեւյալ խնդիրը՝ լեյկոպլակիան։ Կարևորը դուք եղեք ինֆորմացված, ժամանակին դիմեք ատամնաբուժին եւ ստացեք ձեր խնդիրների գրագետ լուծումը։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտողներ, ամփոփեմ նաև այսօրվա հաղորդումը եւ հիշեցնեմ, որ մեր գործընկերներն են Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնը, որտեղ ես ու իմ գործընկերները ապահովում ենք ձեր առողջության պահպանումն ու վերականգնում աշխարհի լավագույն սարքավորումներով։ Մեր գործընկերն է IMAS ընկերությունը, որտեղ միակ տարածաշրջանային ռոբոտացված վիրահատարանում կվերականգնեն ձեր կորցրած մածածած կույտը, եւ իհարկե Bonfarm ընկերությունը իր non-stress միջոցով, որը անպայմանորեն կհանգստացնի ձեր նյարդային համակարգը, ձեր կբերելու համար կարող եք զանգահարել նշված հեռախոսահամարով։ Ուզում եմ հիշեցնել, որ իմ անձնական կոնսուլտացիաների համար կարող եք զանգահարել նշված հեռախոսահամարով, գտնել մեզ Facebook-ում, ուղղել ձեր հարցերը, և հիշել ամենակարևորը, որ մենք աշխատում ենք միայն ձեզ համար։ Կհանդիպենք։